Ողջույն, այսօր հոկտեմբերի 12-ն է, թեև 3 Հայաստան-Իռլանդիա խաղի ժամանակ մեր թիմը պարտություն կրեց և դուրս չեկավ Եվրո 2012-ի եզրափակիչ փուլ, այնուամենայնիվ ֆուտբոլի թեման շարունակվում է քննարկվել։ Հայկական Facebook-ում երեք գրեթե բոլոր կարգավիճակները նվիրված էին սկզբից նրան, որ Հայաստանը անպայման պետք է հաղթի և ուրիշ ելք չկա։ Սակայն Ռոման Բերեզովսկ ու Կարմիր Քարտ ստանալուց հետո կարգավիճակները սկսեցին նվիրվել նրան, որ մրցավարը անարդար է և իրլանդացի խաղացողը առաջինն էր ձեռքով խաղացել։ Նույնիսկ ինքնագոլից հետո մեր երկրպագունները չուսատվեցին և մինչև վերջ շարունակում էին հավատալ հրաշքի։ Թեև մենք պարտություն կրեցինք, ամեն դեպքում հենց այս նախընտրական մրցաշարի խաղերի ժամանակ երկրպագուների ակնկալիքները Հայաստանի ազգային հավաքականից կտրուկ բարձրացան։ Մեր թիմը երեք ցույց տվեց գեղեցիկ և պրոֆեսիոնալ խաղ, երևի հենց դրա համար պարտությունից հետո հիասթափություն մեծ չկար և բոլորը կրկին դուրս եկան Երևանի փողոցներ, իսկ մեքենաները շարունակում էին ձայնային ազդանշաններ տալ։ Հայկական եկեղեցիները և բնությունը լուսանկարվել են բազուն անգամ, բայց հիմնականում լուսավոր ժամերին։ Սուրեն Մանվելյանը որոշեց դրանք նկարել գիշերը աստղային լուսավորության տակ և դրանք ներկայացնել ցուցահանդեսում, որը հնարավորություն կտա նոր հայացքով նայել աչքին հարազատ հուշարձաններին։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև ամսի 20-ը Բյուրոկրատ գրախանութում, երկուշաբթից շաբաթ ժամը 12-ից մինչև 11-ից մինչև 20-ը, իսկ իրակի ժամը 12-ից 19-ը։ Եվ ևս մեկ նորություն, այսօր Հայաստանում մեկնարկեց երկրորդ ազգային մարտահամարը։ Այն հնարավորություն կտա տեսնել երկրի բնակչության պատկերը և արտագաղթի իրական ծավալները։ Հարցաշարը բաղկացած է մոտ 50 հարցից և 2011 թվականի պետական բյուջեից նախատեսված է մարտահամարի նախապատրաստման և անցկացման համար տրամադրել 302 միլիոն դրամ, իսկ մնացած գումարը կտրամադրեն դոնոր կազմակերպությունները։ Երևանում այժմ 14 աստիճան է, իսկ դուք ցանցացեք եղանակ տեսանը ողջ Հայաստանում։ Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստներն արդեն Հայաստանում են։ Նրանց այս առավոտ ուրախ շփիտներով դիմավորել են հայ երկրպագունները։ Ֆուտբոլի թեման այս առավոտ գերիշխող թեմա է նաև հայկական մամուլում։ Եկեք տեսնենք, թե ինչ են գրել նրանք այսօր։ Ինձ այս հարցում այսօր կօգնի Լիլիթ Միքայելյանը օրակարգ թերթից։ Ողջույն Գայանը, այո, դու ճիշտ ես, այսօր հայկական մամուլում բնականաբար գերիշխող թեման երեկվա Հայաստան-Իռլանդիա հանդիպումն է և դրա վերաբերյալ արձագանքները, բայց մինչ դրան անդրադառնալը նշենք, որ հայկական մամուլում այսօր գերիշխող ևս մեկ թեմա կա, Ֆրանսիայի նախագահ Նիկոլաս Սարկոզի այցի արձագանքները դեռ շարունակում են քննարկվել հայկական մամուլում, իսկ միջազգային լրահոսից Ուկրաինայի նախին վարչապետ Յուլիա Տիմոշենկոյի 7 տարի ազատազրկման մասին լուրն է։ Եվ այսպես, ինչպես արդեն ասացինք, Հայաստան-Իռլանդիա հանդիպումն է գերիշխող թեման և բոլոր թերթերը անխտիր անդրադարձել են, կարելի է ասել։ Հետաքրքիր է, որ հայկական ժամանակը գրում է տպավորությունն այնպիսին էր, կարծես իրլանդացի շամանները թուղթ ու գիր արած լինեին այդ խաղը, այսպես է մեկնաբանել, իսկ առավոտը գրել է, որ իրլանդացիները խաղում էին 10 հոգով և նրանց լավագույն խաղացողը այսպես չակերտների մեջ մրցավար Գոնսալեսներ։ 10 հոգով, թե 12։ 10 հոգով, չէ՞ որ նրանք խաղի վերջում մնացին 10 հոգով իրլանդացիներ, ինչպես գիտենք, բայց ասում են նույնիսկ այդ պարագայում հայր արժանապատիվ խաղ էին խաղում և նրանց աջակցում էր իրլանդացիներին նաև Գոնսալես, այսպես ասել։ Մեկ հետաքրքիր հոդված ես տեսել եմ հայկական ժամանակում ևս, խոսքը վերջերս Երևանում տեղադրված Ռոդենի արձանի մասին է, ինչպես գիտենք, Սարկոզի այցի շրջանակներում տեղադրվեց և հեղինակը հոդվածի նշում է, որ շատ հետաքրքիր արձան է, բայց տեղը անհարմար է երթևեկության իմաստով և մարդիկ հեծյոտները, ովքեր ցանկանում են մոտենալ և դիտել արձանը, պարզապես պետք է խախտեն կանոնները և 3000 դրամ տուգանք վճարեն արձանը դիտելու համար։ Միգուցե հենց դրա համար է այդտեղ դրված, որ մարդիկ մոտիկ չգնան։ Չգնան, այո, որովհետև նաև ինքը արձանը շատ ցածր է դրված, իրականում շատ հեշտ է ձեռքով մոտենալ, դիպչել, շոշափել, ինչը կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։ Նաև Սարկոզի արձագանքի
այցի արձագանքի վերաբերյալ հոդված կա առավոտում, առավոտը հղումանելով թուրքական վատան թերթին գրում է, որ ճիշտ է դիտվում է Սարկոզի այցը նախագահական, Ֆրանսիայի նախագահական ընտրությունների շրջանակում, կարծես նա եկել է դիվիդենդներ ձայներ շահելու, բայց նշվում է, որ նա այցի նպատակը հայկական նոր ատոմակայանի շինարարությունն է, և Ֆրանսիան այս հարցում մեծ հետաքրքրություն է դրսևորում, նաև այցը կապված էր դրա հետ։ Ժողովուրդը հետաքրքիր հարցազրույցունի երգիչ Ռուբեն Հախվերդյանի հետ, նա երգիչը անդրադարձել է իր երգարվեստին հարցազրույցի ընթացքում հասարակական մի շարք խնդիրների, բայց հետաքրքիր մեկը հարց կա կապված ընտրությունների հետ, նա ասում է արդեն 20 տարի ես կարծես զզվել եմ այդ հարցին պատասխանել, թե ում եմ ընտրելու, ասում է առաջիկա ընտրություններին ես քվեարկեք ինձ որպես նախագահի, այսպես հռետորական հարց են նա կարծես բարձրացնում։ Ժամանակ օրաթերթը անդրադարձել է այսօրվանից մեկնարկող մարտահարմարին Հայաստանում, ինչպես գիտենք 12-ից 21 հոկտեմբերի մարտահարմարը լինելու, և գրել է, որ նոր հարցեր են ավելացել 2001 թվականի մարտահարմարի հարցաթերթի համեմատ, դրանցից նա առանձնացրել է հավատքի մասին հարցը և համակարգիչ ունենալու, տանը ինտերնետ ունենալու հարցը։ Եվ թերևս այսքանը գայան է այսօրվա մամուլի տեսությունից, գերիշխող թեմաները և այն հոդվածները, որ ես առանձնացրել էի, սրանք էին այսօր։ Շնորհակալություն գայանը։